Արտակին Զորաբյան, Պարոն Պետրոսյան, հարգելի գործընկերներ, շնորհակալություն քննարկումը կազմակերպելու համար։ Առաջին անգամ չի, որ մենք պարոն Պետրոսյանի լրացումների առաջարկների հետ կապված գալիս ենք ազգային ժողով, և այս առումով մեծապես կարևորում ենք ձեր ակտիվությունը, որը ի վերջո բոլորի շահերից է բխում և ավելի է կարևորում համապատասխան օրենսդրությունը։ Հարցի քննարկման հետ կապված անխուսափելիորեն քննարկեցինք ավելի մեծ ֆունդամենտալ հարցեր, ինչպիսիք են արմությունների անկախությունը կամ որպես դրա հաջորդ քայլը ալտերնատիվ արմությունների կայացումը։ Մի փոքր վերապահումով կմոտենայի, մի փոքր սուր էի քննադատում անկեղծ ասած, որովհետև չմոռանանք ինչպիսի պայմաններում կամ ինչ ժառանգություն ունեն մեր արմությունները, այսինքն ի տարբերություն արևմտաեվրոպական երկրների, որտեղ դասական կլասիկ ձևով արմությունները կայացան, և եթե շատ հետ գնանք մոտ 150 տարի, 1856 թվականին Էնգելսի իր առաջին գիրքը գրեց, որ Մանչեսթերում բանվորների շահերն են ոտնահարում, եւ այլ, մեր մոտ արմությունները սովետական շրջանում առաջ եկան, և այո, դա մի շրջան էր, երբ ուզենք թե չուզենք, չկար ֆորմալ գործազրկություն, ֆորմալ առումով չկային խոցելի խավեր հասարակության մեջ, ֆորմալ առումով նույնիսկ չկային հաշմանդամություն ունեցող անձինք, լիակատար զբաղվածություն էր, և այս պարագայում պետությունը միակ և ամենազոր գործատուն էր, արմիությունները պատկերավոր ասած դաշտ չունեին խաղալու, և միգուցե օբյեկտիվորեն սովետական միությունից եկած արմիությունները ձեր մտահոգությունների առումով այո այդպիսին են, բայց այսօր մենք խնդիր ունենք սովետական արմիությունները Արմենության նախագահ ավելի ուժեղ էր, քան հիմնարկի ղեկավարը, լավ, հակառակն եք ասում։ Ես 1972 թվականին եմ ծնվել, կարծում եմ մենք այդքան իրարից տարեկով չենք տարբերվում։ Այն ժամանակ արհեստակցական միության նախագահ ավելի հզոր ա եղել, համխի նախագահ եւ չասեմ, ասեք, պարոնեք Ես խնդրում եմ հարգարժան պարոն Պետրոսյան թույլ տանք հարակի ձեկուցողը իր տեսակետը ներկայացնի, բնականաբար հարցերի հնարավորություն կլինի։ Շատ լավ, չէ, գլոբալ առումով մենք նույն բանի մասին ենք խոսում, որովհետև ի վերջո այո ուժեղ լինելով ամեն դեպքում դասական արմիության գործառույթը չէ իրականացվում աշխատողների իրավունքների շահերի պաշտպանության առումով։ Հիմա վերադառնամ նախագծին, մեծ հաշվով նախագծի այն կետերը, որոնք մենք որպես ուրեմն ոչ նպատակ վիճարկելի, ոչ նպատակահարմար ենք համարում, համարյա թե ամբողջությամբ հարց պատասխանների ընթացքում ծածկվեց, ես այդ դեպքում փորձեմ էլի, ինչպես դուք եք ասում, պարս առանց ինչ-որ խրթին տերմինների և նաև փորձելով մաքսիմալ չկրկնվել, ոչ նպատակահարմար լինելու հետ կապված։ Արդեն խոսեցինք, որ ճյուղային մակարդակում նրանք կարող են ունենալ արմիություն, որը կախված չի որևէ սպեցիֆիկ գործակերից, այսինքն այս մասին խոսեցինք մենք արդեն, և պաստորեն 6-րդ հոդվածի 2-րդ պարբերությունը արմիությունների մասին օրենքի թույլ է տալիս տարբեր գործակերպ նույն ոլորտի մեջ, այո, տարբեր գործակերպ ոլորտի միայն, այո, և հարակից, այո, հա, նույն ոլորտի մեջ տարբեր գործակերպների հետ աշխատանքային պայմանագիր ունեցող աշխատողներին ստեղծել անկախ արմիություն, այսինքն տեսեք, շատ օգտակար էր քննարկումը ձեր առաջարկած և մեր առաջարկած տարբերակներում, ի վերջո այո նրանք արմիություններ են, որոնք որևիցե կերպով կապված չեն գործատուից մեծնիկ, այսինքն այս մասով անկախությունը նաև ճյուղայինի դեպքում բավականին ապահովված է, և նաև կապված այդ տարբեր ոլորտները, որ աշխատողները միավորվում են մի արմիության մեջ, ստանդարտ այն ցանկն ա մեր մտահոգությունների, որի մասին էլի մասամբ խոսեցինք, տեսեք աշխատաժամանակը, հանգստի ռեժիմները, առողջության պահպանման անվտանգության կանոններ, արձակուրդների տևողություն, միգուցե նաև գործադուլների հետ կապած խնդիր կարող ենք ունենալ, այսինքն սրանք նույնպես ավելի բարդացնելու են այս արմությունների կյանքը, ոչ թե մյուս կողմից, ինչպես դուք եք ասում, ավելի մեծացնելու են անկախությունը, անկախություն մեծացնելու հետ կապված չգիտեմ, վիճարկելի, այսինքն դուք ասում եք, եթե չեն ուզում թող չմիանան, բայց վիճարկելի է, որովհետև ի վերջո ճյուղայինի դեպքում նույնպես այս գործակից անկախ լինելը և ունենալ արմիություն, սա նույնպես աշխատում, այսինքն այստեղ տարբերությունը ձեր ու մեր առաջարկացի կարծես թե շատ աննշան է սահմանը տարբերության, և այս առումով մենք մտածել ենք, որ ճյուղայինի դեպքում այս հարցը մեծ հաշվով փակված է, և կարիք չունենք այս ձեր տարբերակով ունենալու արմիություն։
Շնորհակալություն, հարցեր կառավարության ներկայացուցիչին, խնդրեմ պարոն Պետրոսյան։ Չէ, հարց չի, ես կկատարում եմ։ Հա, դիտարկում, խնդրեմ։ Տեսեք, դուք որ ասում եք նախկինում արարությունները ուժեղ չէին եւ փաստորեն այդ բաց ժառանգություն են ստացել։ Հակառակը, եթե սխալ ասեմ, թող ուղղեն հարգարժան գործընկերներ, ուրեմն նախկին աշխատանքային օրենսգրքի 38-րդ հոդվածում գրված է, որ արհեստակցական միությունը ցանկացած դեպքում 38-ը, ես ասեմ ինչի մասին։ Համաձայնություն էր տալիս գործատուի նախաձեռնությամբ աշխատանքային պայմանագրերը լուծելու։ Եվ անկախ լուծման հիմքից, եթե արհեստակցական միությունը համաձայնություն չեր տալիս, 38 հոդվածի համաձայն դատարանը արդեն վերականգնում էր աշխատանքը։ Եվ երկրորդ կարևոր իրավասությունը, որ ուներ, քննում էր անհատական աշխատանքային վեճեր, ճիշտ է թե ոչ։ Այո։ Այսօր չունի։ Այսօր մեր արհեստությունները, ասում եմ, գտնվում են շատ վատ վիճակ։ Ես իրաց չեմ մեղադրում, թե ոչ թե մարդկանց մեղավորությունն է։ Չկա վստահություն, որտեղ չկա իրական իրավապաշտպան գործառույթ։ Այ երբ որ մենք իսկ այդ իրական իրավապաշտպան գործառույթը հնարավոր ապավել, եթե դու անկախ ես, եթե դու սպասում ես ամեն տարի գործատուն քեզ ինչքան փողածալու, որ դու իր շահերը սպասարկես, դու ո՞նց կարաս անկախանես։ Սրա մասին է խոսքը ընկերել, եւ նորից եմ ասում, այդ ինչ որ դուք ասում եք, հարգելի պարոն փոխնախարար, դա վերաբերում է ճյուղային արմենցուն։ Խոսքը վերաբերում է ստեղ սկզբնական իրավապաշտպան կառույց ստեղծելու։ Շնորհակալություն, կան հարցեր կառավարության ներկայացուցիչին։ Եթե կառավարության դուք արհեստակցական միություններից խոսք ունեք, եթե ցանկան, եթե կանոնակարգը միայն այն դեպքում է տալիս, եթե հանձնաժողովը չի առաքում, եթե չեն կարարում։ Իդի զորական շատ ներողություն, ես ուզում եմ դուրս գալ համասանի դասը։ Ես արմենցյան դիսկորոշումը գիտեմ արդեն։ Մեկը ես քաղաքացիական իրավունք չունեմ։ Լավ, դուք կարող եք գնալ, մենք այո, մեր ձեր դիսկորոշումը բարձր։ Ոսեն եք շատ եք խոսել, էլի։ Եթե արմենցուները ասելիք ունեն, ասենք, որտիսի հետո մենք նախագիծը դնենք քաղաքացիական խնդրում եւ խնդրում են ներկայացնել։ Տեսնում եմ, շնորհակալ եմ։ Տեսնում եմ։ Շնորհակալություն։ Միքայել Ֆիգոշ։ Հայաստանի արմենցիների ֆեդերացիայի օգտագործական բաժնի։ Ես վերջի բարոն Գևորգյան վերջի խոսքից սկսի արմիթունների այն արդորությունները, որ նախկինում ունեցել են։ Դրանք այսօր չկա, դրանց մասին խոսել ես կտում եմ արելով։ Մենք խոսենք ես դեպքը, ես նախագիծը։ Նախագիծը, որ ներկացվել է սկզբանական շրջանում, ինչպես նշվեց նախագծի հեղինակը, դա անցյալ տարվա հունիս ամսից, հունիս ամսներ, նա եթե չեմ սխալվում։ Եվ այն ժամանակ նախագծով նախատեսված էր ոչ թե լրացում կատարել արմիթունների մասին 6-րդ հոդվածում, օրենքի 6-րդ հոդվածում, այլ այնտեղ նախատեսված էր, որ փոփոխություն կատարել, այսինքն լրի վերացնում էր, այ մի քիչ առաջ խոսեցին ճյուղայինների մասին, այն նախագծով նախնական ճյուղայինները վերանում էր, այսինքն վերանում էր ճյուղայինները եւ մնում էր այդ նախագծի այսօրվա տարբերակը, ինչպես որ նշված է։ Եվ դրան մենք արդեն զգացինք, որ սա մեծագույն դատանք է սպառնում արմիջունների համար։ Եվ մենք առաջարկեցինք մեր տարբերակը։ Այ պարոն Պետրոսյանը գնաց, այս քննարկող նախագծի տարբերակը, նախնական տարբերակ, իհարկե որ վերամշակվել է նաև իրենց կողմից պայմանավորների եւ հեղինակի, եւ այսօրվա նախագծի հեղինակը մենք ենք։ Ինչու գնացինք դրան մենք, որովհետեւ ինչպես ասում են, մենք ընտրեցինք չարիքներից փոխրակույտը, ճյուղայինը վերացնելով վերացնում էր ընդհանրապես արմիթերական հավաքարկը, եւ մենք ստիպված եղանք այդպիսի տարբերակ առաջացնել, որ արմիթյան այսօրվա գործող օրենքին չգտնել։ Հիմա եթե առաջարկում եք դուք, առաջարկեք, ներմուծ այդ ձեր առաջարկված տարբերակը չի գործելու, չի գործելու, չի գործելու շատ միշտ հիմնավոր պատճառներով, մասնավորապես ես ուզում նշել այդ պատճառներից, օրինակ, ես պարոն Պետրոսյանի գնաց ուզենային առաջ հարցիրեն ու այսպես կարծում դուք աշխատողը արդյոք կհամարձակվի այսօրվա իրադրության պայմաններում թողնել իր գործատուին եւ գնալ մեկ այլ կազմակերպությունում արհեստակցական կազմակերպություն անդամագրվի, որտեși պայքարի իր գործատուի դեմ։ Սա իրատեսական չէ։ Եվ բացի դրանից, իսկ ինչպես է նայում գործատուն իր հերթին այս աշխատողի այս քայլին, սա բնական է, որ աշխատողը արդեն
վտանգի տակ են դարձել Շնորհակալություն ձեր դիրքորոշումը պարզ է, մենք կարծում եմ պայքարում ենք նրա համար, որ աշխատողը չընկալվի որպես ստրուկ եւ չվախենա, թե ինչպես կմտածի իր գործածուն եւ իմպուլսը հարաբերությունների լինի ոչ թե վախը, այլ լինի աշխատողի իրավունքների պաշտպանությունը։ Ես բացարձակ համաձայն չեմ ձեր դիրքորոշման հետ, որ այդ որ աշխատողը կհամարձակվի գնալ մի այլ արտադրություն, դա կդիտվի, այսպես ասենք, դեմաշ սեփական գործադուի դեմ։ Այսինքն մենք դեր դեկտոք ասենք, այո, ես էլ ասում եմ, եթե մենք հիմա այստեղ ստրուկների ինստիտուտ ենք ուրեմն փորձում հաստատել, ես ասում եմ, որ ես պրոտեստ եմ անում ձեր հայտարարության դեմ, ինչև է սա իմ անձնական դիրքորոշումն է, այն որ նախագիծը համաձայն եմ Տիկին Տիգրանյանի հետ, միգուցե շատ ավելի հեղափոխական արմատական պիտի փոխվի, որովհետև համաձայն եմ, որ այսօր արհեստակցական միությունները չեն գործում կամ գրեթե չեն գործում, այստեղ կա նաև օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, մարդիկ ունեն նաև լծակներ, ես կարծում եմ փիլիսոփայությունը պիտի փոխել, այն փիլիսոփայությունը վտանգավոր, ինչի մասին դուք խոսեցիք, որ աշխատողը չվախենա, եթե վախը կա աշխատողի մեջ, վերջ, այդտեղ արդեն խոսել որևէ այլ իրավապայմանագրային հարաբերությունների մասին, կամ որ ինքը իր ակնությունը կնկալի որպես իր շահերի պաշտպանող, հազար հատ օրենք են բերենք, դա չի փոխելու, ինչև է կարծում եմ այստեղ մենք հիմա եթե փորձենք գնալ արդեն այլ ոլորտ, հա, ես կարծում եմ ոչ, շնորհակալություն, մենք հիմա նախագիծը պիտի դնենք քվեարկության, հարգելի գործընկերներ, բնականաբար քվեարկելու իրավունք ունեն բացառապես հանձնաժողովի անդամները, ես քվեարկությանը, որովհետև դրական եզրակացություն, այսինքն նախագիծը դրական եզրակացություն ստանալու դեպքում պիտի ներառվի առաջիկա քարորյա օրակարգ եւ քննարկվի, բացականի դեպքում արժեկանունակարգի համաձայն նիստի գումարման սկզբում կողմերը հնարավորություն կունենան երեքական ռոպետևողությամբ ներկայացնելու իրենց տեսակետը, եւ այսպես ես քվեարկության եմ դնում արհեստակցական միությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, ովքեր են կողմ։ Ես խնդրում եմ փորձագետներին արձանագրել, այսինքն 4 կողմ, ովքեր են դեմ, 5 դեմ, նախագիծը հանձնաժողովում ստացավ բացական եզրակացություն արձանագրության մեջ կամրագրվի բացական եզրակացություն, եւ վերջնական վերջի խոսքը բնականաբար կլինի լիագումար նիստին խորհրդարանինը, երբ որ կողմերը հնարավորություն կունենան երեքական րոպե ժամանակահատվածում եւս մեկ անգամ ներկայացնել եւ վերահաստատել իրենց դիրքորոշումը։ Շնորհակալ եմ բոլորին, արհեստակցական միությունների հարգարժան ներկայացուցիչներին, հանձնաժողովների անդամներին, խնդրում եմ 1 րոպե մնալ, որովհետեւ այս